մեր գլխավոր վտանգը այսօր որ կախված է, իհարկե Սյունիքի վրա է, Սյունիքի գլխին է, ամբողջ աշխարհը պայքարում է Սյունիքի համար։ Այս մարդիկ սարքեցին մեր երկիրը գեոպոլիտիկ պայքարի կենտրոն։ Մենք հանգիստ ապրում էինք, մեզ պետք չէր սա։ Ինչ հիմա քայլ են անում, վտանգավոր է։ Էս քայլը անում են, ռուսն է դժգոհ, մյուս քայլն են անում, ամերիկացին է դժգոհ, ուրիշ քայլ են անում, եվրոպացին է դժգոհ, բայց խիտ տարաք մեր երկիրը գցեցիք դրանց ձեռը։ Հանգիստ ապրում էինք։ Մենք պետք է ունենանք մեր պոզիցիան։ Սյունիքը մերն է։ Հարց ունեք, մեզ հետ խոսեք։ Ոչ թե դուք ինչ որտեղ բան եք որոշում, մենք էլ գնանք ստորագրենք։ Ես վստահեցնում եմ, 20 թվականից հետո այս մարդը չի մասնակցում ոչ մի որոշման Հայաստանի հետ կապված։